Ողջույն, կենտրոնի եթերում անցուդարձն է։ Հայաստանի 4-րդ նախագահի երթնակալության արարողությանը հաշված օրեր են մնացել։ Հրապարակը գրում է, որ Արմեն Սարգսյանի թիմը ինտենսիվ պատրաստում է ապրիլի 9-ի արարողությանը։ Ընդունում տեղավորում են արտերկրի ժամանող հյուրերին զբաղվում կազմակերպական աշխատանքներով։ Արմեն Սարգսյանը մոտ 500 անձնական հյուր է ունենալու, հիմնականում սփյուռքահայ երիտասարդներ։ Նախագահը ոչ մի երկրի նախագահի կամ արտաքին գործերի նախարարի չի հրավիրել։ Ինքը ցանկացել է, որ ինագուրացիային ներկա լինեն արտերկրում ապրող հայեր երիտասարդներ, քանի որ միշտ ասում է, որ ինքը արտասահմանցիների նախագահը չէ, այլ հայերի փոխանցել է թերթի աղբյուրը։ Ներկա կլինեն Արմեն Սարգսյանի մտերիմները՝ Վաչե Մանուկյանը, Պերճ Սեթրակյանը, Ռուբեն Վարդանյանը։ Սպասում են նաև նախագահի տիկնոջը Նունեին և որդիներին՝ Հայկին ու Վարդանին։ Օրվա մյուս ուշագրավ հրապարակումների մասին խոսենք համառոտ տարբերակով։ Ժողովուրդ թերթը գրում է, երեկ Արեն Կարապետյանի գլխավորած կառավարության վերջին նիստն էր, 27-ի օրը ապրիլի 9-ի, երբ նորընտրի նախագահ Արմեն Սարգսյանը երթնակալությունից հետո ստանձն իր պարտականությունները գործադիրը հրաժարական կտա։ Եվ չնայած երեկ Կարապետյանը կառավարության անդամներին աչքի լուսանք տվեց, թե շատ ճուրախանան միասին աշխատելու են, սակայն նկատենք, որ երեկ շատերի մոտ անորոշության և ճամփրուկային տրամադրություն էր։ Խոսքը բոլոր օղակների ներկայացուցիչների, այդ թվում կառավարության աշխատակազմի մի խումբ աշխատակիցների մասին է։ Ժողովրդի տեղեկություններով նրանցից շատերն արդեն տեսել են իրենց գլխի ճարն ու նոր աշխատանք գտել, ոմանք էլ մտմտում են փնտրելով նոր աշխատանք։ Ինչպես հայտնի է, նոր կառավարությունում առընդեր մարմիններ չեն լինելու։ Կառավարությունն ամեն կառույցի մասով առանձին որոշում է կայացնում, թե ինչ կարգավիճակով է գործելու, գրում է հրապարակը։ Պետական գույքի կառավարման վարչությունը Արման Սահակյանի գլխավորությամբ գործելու է որևէ նախարարության կազմում։ Թերթի տեղեկություններով քննարկում է երկու տարբերակ, ըստ որի պետգույքը կգործի կամ տնտեսական զարգացման և ներդրումների, կամ տարածքային կառավարման և զարգացման նախարարության կազմում։ Երկու դեպքում էլ վարչությունը լինելու է կոմիտեի կարգավիճակով, իսկ թե վերջնական որի ենթակայությամբ տակ կգործի վարչությունը, կորոշի կառավարությունը։ Եթե նոր սահմանադրությունը ընդունել են, այդ սահմանադրության համաձայն մեծամասնություն են ձևավորել ու հիմա ժողովրդին հրապարակ են հրավիրում և այլ քայլեր կատարում։ Ես չեմ հասկանում, թե հիմա անդիմությունն ինչ ունի ասելու ժողովրդին։ Հիմա, երբ բանը բանից անցել է, ինչ են փայտը վերցրել, թափ տալիս։ Փաստերթի զրույցում անդրադառնալով ընդդիմադիր քաղաքական ուժերի պայքարին, ասել է Հայաստանի ժողովրդական կուսակցության վարչության քարտուղար Գրիգոր Հարությունյանը։ Նրա կարծիքով այսօր փողոցում պայքար մղող ընդդիմությունը պետք է ազգային ժողովի ընտրությունից առաջ միանար և ոչ թե իրար քարկոծեին։ Ժամանակ թերթը գրում է, նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանին ազգային ժողովի պաշտպանության և ազգային անվտանգության հարցերի հանձնաժողովից տեղափոխել են պետաիրավական հարցերի հանձնաժողով, որտեղ նա փոխարինելու է Հրայր Թոմասյանին, իսկ պաշտպանության հարցերի հանձնաժողովում նրան փոխարինել է Տաճատ Վարդապետյանը։ Նախկին ոստիկանապետով հայտնի Քևչը պետաիրավական հարցերի հանձնաժողովի անդամներին հրավիրել է Հրազդանի ձոր նշելու իր պաշտոնի առաջխաղացումը։ Կարդում ենք ժամանակ թերթում. Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը ապրիլի 9-ի նիստում կքննարկի Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը վավերացնելու նախագիծը։ Այն նախատեսում է ընդգրկել ազգային ժողովի առաջիկա ապրիլի 10-ին սկսվող հերթական նիստի օրակարգ։ Օրենքի ընդունման շնորհիվ կապահովեն Հայաստան և Եվրամիություն համաձայնագրի ուժի մեջ մտնելու համար նախատեսված ընթացակարգերը։ Ըստ օրինագծի վերաբերյալ արտաքին գործերի նախարարության ներկայացած հիմնավորման շրջանակային նոր համաձայնագիրը կարևորվում է նրանով, որ նոր գործընկերային մակարդակի է բարձրացում Հայաստանի Հանրապետություն և Եվրամիություն երկկողմ հարաբերությունները և կոչված է դրան կարգավորելու գալիք տարիների ընթացքում։ Այն ավելի ընդգրկուն է և համապատասխանեցվել է երկկողմ հարաբերությունների էությանն ու խորությանը, կարդում ենք 168 ժամում։ Համաձայնագրի դրույթները համապատասխանում են ինտեգրացիոն այլ ձևաչափերում Հայաստանի ստանձնած պարտավորություններին։ Համաձայնագիրը կանոնակարգում է Հայաստանի Հանրապետություն և Եվրամիություն քաղաքական և տնտեսական բնագավառում երկխոսությունը, ոլորտային գործակցությունը և առևտրային հարաբերությունները, կարևորում և խրախուսում է քաղաքական և տնտեսական բարեփոխումների շարունակականության ապահովումը։ Համաձայնագիրը որակապես ավելի ընդգրկուն ոլորտային գործակցություն է առաջարկում, նախատեսելով մի շարք ուղղություններով համապատասխան մոտարկում Եվրամիության չափորոշիչներին։ The Times պարբերականը հայտնում է, որ բրիտանական հետախուզությանը հաջողվել է պարզել Սոլսբերիում ռուս նախկին լրտե Սերգեյ Սկրիպալին ու նրա դստերը թունավորած Նովիչոկ տեսակի նյարդապարալիտիկ նյութի արտադրության վայրը։ Թեպետ մի քանի օր առաջ բրիտանական հայտնի ռազմական փորձագետները չէին կարողացել հաստատել Սկրիպալի թունավորման ժամանակ օգտագործված նյութի հստակ աղբյուրը, սակայն պարբերականը նշում է, որ Լոնդոնը իր դաշնակիցներին հայտնել է քիմիական լաբորատորիայի վայրը, որտեղ արտադրվել է Նովիչոկը։ Այն գտնվում է Ռուսաստանի Սարատովի մարզում այրաքաղաք Մոսկվայից 800 կիլոմետր հեռավորության վրա։ Աղբյուրը մարամասնում է, որ խոսքը Շիխանի քաղաքում գործող ռազմական գիտահետազոտական կայանի մասին է։ Այս կերպ գրում է պարբերականը, Մեծ Բրիտանիայի իշխանությունը փորձել է համոզել դաշնակիցներին, որ Սկրիպալի թունավորման հետևում կանգնած է Ռուսաստանը։ Մոսկվան մերժում է իր դեմ ներկայացված մեղադրանքները և պնդում, որ բրիտանական կողմը դրանք հավաստող որևէ ապացույց չի ներկայացրել։
Ինչպես արդեն երեք հայտնել ենք, New Europe, The New York Times, Project Syndicate, World Review պարբերականների մեր աշխարհը համատեղ տարեկան ամփոփագրում տպագրվել է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի «Հայաստանը Եվրոպայի և Ասիայի խաչմերուկ» հոդվածը։ Այս պարբերականում հրապարակումներով հանդես են եկել քաղաքական, հասարակական, տնտեսական հայտնի գործիչներ, այդ թվում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահ Ջիմի Քարթերը, ՄԱԿ-ի նախկին գլխավոր քարտուղար Քոֆի Անանը, ԱՄՆ փոխնախագահ Ջո Բայդենը, Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Թոնի Բլերը և այլոք։ ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի հոդվածի մի հատվածում կընթերցենք, որ Հայաստանը պատմականորեն եղել է Մետաքսի ճանապարհի խաչմերուկում։ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, որը ազատ առևտրի գոտու մասին համաձայնագիր է կնքել Վիետնամի հետ, և այժմ քննարկվում են Իրանի, Հնդկաստանի, Եգիպտոսի, Իսրայելի և այլ երկրների հետ առևտրատնտեսական համաձայնագրերի հնարավորությունները։ Հայաստանը նոյեմբերին համընդգրկուն համաձայնագիր ստորագրեց 500 միլիոնանոց շուկա ունեցող Եվրոպական միության հետ, և Հայաստանը կարող է ինտեգրացիոն այս բևեռների միջև կամուրջ դառնալ։ Գագիկ Ծառուկյանի հոդվածը գրավել է Facebook-ի հայ օգտատերերի ուշադրությունը։ Արման Հովակիմյանը գրել է. Գագիկ Ծառուկյանն արդեն իսկ հասցրել է կատարել գործուն քայլեր։ Մասնավորապես նրա նախաձեռնությամբ Հայաստանում կայացել է նոր քաղաքականություն հանուն բարեկեցիկ աշխարհի միջազգային համաժողովը, որի շրջանակներում արտերկրից ժամանած բազմաթիվ գործիչներ կիսվել են իրենց մտքերով և տեսակետներով ԲՀԿ նախագահի առաջարկած նոր տնտեսական քաղաքականության մոդելի մասին։ Գագիկ Ծառուկյանի գործունեությունը ցույց է տվել, որ եթե նա խոսում է որևէ ծրագրի մասին, ապա դա անպայման պետք է իրականություն դառնա։ Մամիկոն Մամիկոնյանը գրել է. Պարբերականում տպագրվում են հանրային քաղաքական, տնտեսական և հասարակական լիդերների հոդվածները նույն կոնտեքստում, որը նպատակ ունի աշխարհին ներկայացնել արդի տնտեսության զարգացման մոդելների իրատեսությունը։ Ծառուկյանի խոսքն անկասկած համոզիչ է և փաստարկված, քանի որ խոսվում է և խնդիրներից, և առավելություններից, և հնարավորություններից, այսինքն չկա կողմնապահ մոտեցում, կա սրտացավ վերաբերմունք, և կա երկիրն այս վիճակից դուրս բերելու մեծ ցանկություն ու հնարավորություն։ Հոդվածում առաջարկվում է տնտեսության զարգացումն ապահովել համահունչ քայլերով ներկայիս քաղաքատնտեսական մարտահրավերներին, որը թույլ կտա երկրում նորագույն տեխնոլոգիաների զարգացման արդյունքում զարգ տալ հայրենի տնտեսության առաջխաղացմանը։ Մանուկ Գուրգենյանը գրել է. Իր հոդվածով Գագիկ Ծառուկյանը ևս մեկ անգամ ապացուցում է, որ հանդիսանալով քաղաքական գործիչ, հրաշալի պատկերացնում է մեր երկրի առջև ծառացած խնդիրները և դրանց լուծման ճանապարհները։ Մասնավորապես նա նշում է երեք հիմնական ուղղություններ, որոնք անհրաժեշտ են Հայաստանի տնտեսությունը նոր մակարդակի բարձրացնելու համար։ Դրանք են գոյություն ունեցող սոցիալական անջրպետի հաղթահարումը, հավասար և արդար մրցակցային պայմանների ստեղծումը և ներկայիս տնտեսական մոդելի փոփոխությունը, ներգաղթի կազմակերպումը։ Սարգիս Հովսեփյանը մեկնաբանել է. Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի առաջարկած տնտեսական նոր քաղաքականության տեսլականը իսկապես արդիական է, քանի որ մի կողմից համաշխարհային տնտեսությունն է փոխվում խելահեղ տեմպերով, մյուս կողմից Հայաստանը գտնվում է պատերազմական իրավիճակում և երկու կողմից շրջափակման մեջ, առկա աղքատության և շարունակվող արտագաղթի պայմաններում նոր տնտեսական քաղաքականության որդեգրումն ու կյանքի կոչումը ոչ միայն ակտուալ է, այլ նաև ունի պետական անվտանգությունը ապահովելու բաղադրիչ, զարգացած նորարարական նոր ոլորտներ ընդգրկող ու ինովացիոն տեխնոլոգիաների վրա հիմնված հայաստանյան տնտեսության հրամայականն այսօր իր ողջ ուժգնությամբ ծառացած է Հայաստանի առաջ, և հենց այդ խնդիրն է, որ նկատում և բարձրաձայնում է Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը։ Ավելին, ոչ միայն բարձրաձայնում է միջազգային հեղինակավոր ամսագրում, այլ նաև դրա համար իրագործում է կոնկրետ քայլեր։ Սմբատ Ավաքյանը մեկնաբանել է. Գագիկ Ծառուկյանի տեսլականը Հայաստանի Հանրապետության տնտեսության վերաբերյալ ներառում է երեք հիմնական ուղղություններ. տնտեսական մոդելի փոփոխության անհրաժեշտությունը, սոցիալական բևեռացման մարտահրավերի լուծումը, ներգաղթի կազմակերպումը, որի համար պետք է ստեղծվեն հավասար մրցակցային պայմաններ և վերականգնվի վստահությունը։ Այս ամենի իրականացմամբ և օգտագործելով իր Ասիայի ու Եվրոպայի միջև կամուրջ հանդիսանալու փաստը, Հայաստանը ըստ ԲՀԿ նախագահի կարող է աշխարհին ներկայանալ որպես փոքր տնտեսություն ունեցող երկրի օրինակ, որը կարող է ստեղծել ինովացիոն միջավայր նորարարական ոլորտների և կազմակերպությունների համար։ Այսօր Գագիկ Ծառուկյանի շնորհիվ հսկայական ներդրումներ են արվում արևային էներգետիկայի և կրիպտոարժույթների ստեղծման ոլորտներում, որը հենց Հայաստանի տնտեսությունը նոր ինովացիոն հիմքերի վրա դնելու, բարձր տեխնոլոգիաների կիրառմամբ նորարարական կազմակերպությունների ստեղծման և զարգացման ուղություններից մեկն է։ Այսպիսին էր օրվա անցուդարձը, դիտեք մեզ ամենօր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի գրառումները։ Ես Արամ Արարատյանն եմ։